Western Armenia TV-ի եթերում Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ այսօր կզրուցենք սովետական Բարքու-Բարքի բանակաշինության, ինչպես նաև Հայաստանի ազգային խորհրդանիշների մասին։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալվելու համար և թերևս առաջին հարցը։ Պարոն Հարությունյան, երկար տարիներ աշխատելով որպես Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն և լինելով պատմաբան, ինչ կարծիք ունեք Հայաստանի ազգային խորհրդանիշների մասին, քանի որ դրա մասին շատ-շատ է խոսում, ինչ սիմվոլիկա և էներգիա կա դրանց մեջ։ Խորհրդանիշները շատ կարևոր են։ Խորհրդանիշները, մեր խորհրդանիշները, երագույն դրոշը, զինանշանը, սրանք բոլորովին ուժեղ պետության ձգտում ունեցող պետության զինանիշներ չեն։ Ինչու՞։ Կարմիրը հասկանալի է, ինչ է։ Կարմիրը բոլոր պետությունների համարյա դրոշներում գոյություն ունի։ Կարմիրը դա շատերը բնորոշում են որպես արյան զինվորների թափազարում լինի, թե ինչ լինի, բայց կարմիրը դա հաղթանակի ձգտող ազգի գույնը, կարմիրը։ Այսինքն ցանկացած պետություն, որը ուզում է իր երկիրը ազատագրի, հա, տեսեք, ազատագրում իսպանացիներն են, չէ՞, ազատագրել, արաբները սա գրավել էին Իսպանիան, մի փոքրիկ Իսպանիա էր մնացել, սկսեցին ռեկոնկիստա, չէ՞, տարածքների վերանվաճում, այսպես ասենք, այսօր սա պիտի Հայաստանը դարձնի, թիվ մեկ ծրագիրը, տարածքների վերադարձ, այդ ծրագիրը այդպես պիտի լինի, դուրս գալու համար, իսկ դա դուրս գալու համար, նաև դու պիտի ունենաս զինանիշներ, որոնք խորհրդանիշը, դա հենց այնպես բան չի, է, երկնքում կախված, էդի աշխատող մեխանիզմը, ինքը կամ ազգը մոբիլիզացնում է, կամ ազգին թուլացնում է, հիմա տեսեք, նարնջագույնը շատեր ասում են, աշխատանքի եւ այլնի, չէ՞, հələ մի հատ վերցնենք 18 թվականի հանրապետության որոշումը կարդանք, տեսնենք նարնջագույնը թե դեղին է մեր գույնը, չէ՞, խախտում է, չէ՞, կատարում, չէ՞, որ քո, եթե դու առաջի հանրապետության իրավահաջորդ ես քեզ հայտարարել, նախ եւ առաջ պետք է այնտեղ հրամանը ոնց որ կա, տակինը ստորագրություն կա, Արամ Մանուկյան, չէ՞, երագույնի վերաբերյալ, դեղին գույնը նա, դեղինը սա արևի եւ այն էս սիմվոլիկան, նարնջագույնը, ես ձեզ ասեմ, ստրուկների գույնն է։ Մեր երագույնի մեջ անպայման, եթե մենք չենք ուզում ինչ-որ արմատական փոփոխություններ մտցնել, արմատական, գոնե երագույնի վերևի մասում, ասենք կարմիրի հատվածում, բերեք ունենանք 15 հատ սպիտակ աստղ, 15 նահանգների գաղափարը, սպիտակ գույնը պետք է լինի պարտադիր, ինչու, որովհետև սպիտակը դա իրավունք ունեն կրելու այն ազգերը, որոնք իրենց ազատության, անկախության ուղի մտած ազգ են համարում, եթե դու սպիտակ գույն չունես քո երկրի գույնի մեջ, դա աշխարհի հզորների կողմից ընկալվում է որպես ստրկամի ջոր, այսպես, զինանշանի պահով, մեր զինանշանը ավելի շատ գիտեք ինչ հիշեցնում, ոնց որ գորգ լինի կառուցած, ինչ ասես մեջը կա, արյուծա, արծիվան, շղթաները, այդ շղթաները ես որ տեսնում եմ, ես արդեն հասկանում եմ ինչ ասում, հա, փակ շղթա է, փակ շղթա, սուրը, ծայրը չկա, մեր նկարիչները առաջարկեցին, որ առանց սահմանադրության փոփոխության կարելի է, ամեն ինչ թողնում ես, շղթան կտրում ես, կա, չէ շղթա, բայց կտրում ես, սուրը լրիվ վերականգնում ես, հետո առյուծները, առյուծը, բերանը փակ առյուծը, ում է պետք, բերանը փակ առյուծը, մեր նախկին զինանշանների մեջ բերանը բաց առյուծ, ու լեզուն դուրս, լեզուն, նու, ուզում ես դուրս բեր, ուզում ես դուրս մի բեր, կարևորը բերանը բաց է, կամ արծիվը, հետո ասենք հավասարակշռությունը պետք է պահել, սա խորհրդանիշների կառուցումը բարդ բան է, ես դրանցով զբաղվել եմ, զինանշանները ինչ դերակատարում ունեն, ես նույնիսկ ուսումնասիրել եմ Սուրբ գրքերը, ոչ միայն Աստվածաշունչ, ես ուզեցել եմ տեսնեմ Աստծո վերաբերմունքը ոնց է դրան, եւ բավականի բաներ կա, պետք է լինի պարզեցված, ամեն ինչ շատ պարզ պետք է լինի, ինչ ասել, օրինակ ինչ ասել է արծիվ, առյուծ, իրարեցնց գրկախառնված, ես դա չեմ հասկանում,
Tamasınk mi mets vahanes drel. Nahi varaç asem zinanışan hensinkı linum entanur vahani meç. Ամեն ինչ վահանի մեջ ալնեմ, ոչ թե վահանի վրա արծի, վահանի, գիտեմ, քոչարի են պարում, թե ինչ են պարում, չեմ հասկանում այդ զինանշանի մեջ. Պետք է ամեն ինչ շատ պարզ լինի։ Ինձ համար օրինակի համար ընդունել է Խորհրդային Հայաստանի զինանշանը։ Պարզ ամեն ինչ ասում եմ, մասիս սար, վերջ։ Երբ որ մենք մասիս սար ենք տեսնում, մենք հասկանում ենք, մենք ինչ ենք ուզում։ Չէ՞։ Հիմա թուրքերը իրանց զինանշանի մեջ հա Թուրքիան ունի Լուսինը։ Ես մաթիկ էի ուզում եմ Լուսինը գրավել, ասում եմ Լուսինը մերնա։ Հիմա եթե իրենք Լուսին ունեն, իսկ մենք ունեինք Մասիս Սարը մեծ, և ոչ թե այս զինանշանի մեջ թաքնված, որ մանադիտակո պետք է որոնենք, հա, զինանշանի մեջ, մեջտեղում տեսնենք, որ մի հատ Մասիս Սար կա, մի հատ Նոյան Տապան կա վրեն նկարված, սա ինչ ասել ա, հասկանեք, սա գորգ ա, ոչ թե զինանշանը, զինանշանը Մարտիրոս Սարյանը պարզ նկարել ա, Մասիս Սար, վերջ, հիմա դու Մասիս Սարը դիր իրա արևով սենց դուրս է գալիս, և աստվածաշնչում էլ չէ գրած, արևը ընդդեղից է, Մասիս Սարից է, մարդիկ գալիս էին դեպի Մասիս Սար, Մասիս Սարի սիմվոլիկա, մենք ունենք դեր Արատ տաթակավորության ժամանակաշրջանից որպես այդպիսին, մենք պիտի հասկանանք ինչ է կանում։ Արդյոք միայն խորհրդանիշների էներգիան բավարար է պաշտպանված զգալու համար, և ինչ կապ ունի սիմվոլիկան, եթե բանակն է որոշում անվտանգությունը։ Այս բոլորով հանդերց մենք պետք է ունենանք շատ հզոր բանակ, չափից դուրս տեխնոլոգիապես ահավոր զինված մի հատ բանակ, որի հետ վախենան ոտք գցել աշխարհի հզորներն անգամ։ Իրանք հասկանան, որ ախպեր Հայաստանը փոքր երկիր է, փոքր բանակ ունի, բայց այս բանակը կարող է լուրջ խնդիրներ գոյացնի, նույնիսկ Թուրքիայի նման հզոր պետության բանակի համար։ Լուրջ խնդիր, ասենք եթե Թուրքիան իմանա, որ ինքը 300,000 բանակով հարձակվելու է Հայաստանի վրա, և 20 կիլոմետրում այդ 300,000-ը կորչելու է, ինքը երբեք չի գա դրան, այդ դու դա պիտի ունենաս։ Ոչ թե հենց այնպես հայտարություններ անես, մենք սա կարող ենք ունենալ, կարող ենք, ինչ ասել ա, կարող ենք, մենք պիտի ունենանք դա, կարգու կանոնի վրա հենված պրոֆեսիոնալ բանակ։ Ամենաբարդ հարցերից մեկը մենք պետք է լուծենք, ի վերջո, եւ քաղաքացիության հարցը պետք է լուծել, սա ինչ ասա, ինչ են ձգձգում, այդ ինչ ուժերը, որ չեն թողնում, որ մենք դա ընդունենք, սա պետք է կոնկրետացնել, եթե խնդիր կա, որ Թուրքի քաղաքացին քաղաքական դաշտում հայտնվելու համար որոշակի տարի պետք է լինի, բերեք դնենք դա, ինչ նախանգարում, խոսքի գրենք, եթե Հայաստանի Հանրապետության, ասենք, վարչապետի ընտրությանը կարող է մասնակցել այն քաղաքացին, որը առնվազն 7 տարի բնակվել է Հայաստանում, եթե ինքը 7 տարի չի բնակվել, ու ոչ միայն բնակվել, եթե ինքը 7 տարվա մեջ որևէ պետական հիմնարկում ինչ-որ աշխատանք չի տարել, և այդ տարված աշխատանքի ընթացքում ինքը արդյունքներ ցույց չի տվել, մարդուն ուր եք տանում, ուր եք բրդում, եթե մարդը ոչ կյանքում չի ունեցել կոլեկտիվի հետ շփվելու ունակություն։ Մարդիկ շատ են խոսում, քննարկում սովետական վարքն ու բարքը, և հաճախ նաև նշում են, որ այն ժամանակ ավելի լավ էր, քան անկախ Հայաստանում, իսկ ինչ կասեք դուք այս մասին։ Մենք օրինակ սովետի ժամանակ ինչ ունենք, մարդիկ քարկոծում են սովետը, հա, վատ է եղել, այս է եղել, ում խոսացնում ես, հիմա դա բան է դարել, սովորութի է դարել սովետ, սովետից բողոքում են երիտասարդները, որոնք ընդհանրապես սովետի մասին գրքերով գիտեն, հա, ասենք գործնականում ով ապրել է Սովետում, ես ինիկատնեմ նույնիսկ ինձնից բարձր տարիքի մարդիկ, նրանք սաղ լռում են, ասենք մեծ մասը վիրավորանք է զգում, որ ոնց, ինչ, 70 տարի մենք ապրել ենք մի երկրում, որի ժամանակ այդ երկիրը ծաղկել է, Սովետ միության ժամանակ մենք ունեցել ենք ահռելի քանակությամբ գործարաններ, հեչի պես ոչինչ չունենք, Սովետի ժամանակ մենք ունեցանք Արփա Սևանը, փրկվեց Սևանը, և մենք Սովետի ժամանակ իվեջ ունեցանք Երևանի մետրոպոլիտենը, չպետք է դա մոռանանք, Սովետի ժամանակ մենք եղանք
15 հանրապետությունների մեջ Հայաստանը հանդիսանում էր քիմիայի թիվ 1 երկիրը։ Այսօր քիմիայի դերը չի երևում։ Ում խոսացնում ես, ասում եմ, դու գիտես, ասում եմ, Հայաստանը ոնց որ մյուս երկրները 15-ը ինքը ինքնուրույն ասենք գրիչ չէր արտադրում, ինքը արտադրում էր գրիչի այս մասը։ Հա, մյուս մասը ընդեղ էին անում, ընդեղ էին անում, ես ասում եմ, հլա մի րոպե։ Էն ինչ անում էր Սովետի մեծ մասշտաբով, դուք կարայք այդ փոքր մասշտաբի մեջ Հայաստան նույնը անել։ Ահա, այս արտադրանքը կազմակերպեիք, ասենք, Վանաձորում, հա, միջուկի արտադրությունը կազմակերպեիք Երևանում, հավաքումներ լինեն Գյումրիում, վաճառքներ Շուշիում, օրինակ։ Ինչներ խանգարում, որ դուք դա անեիք։ Չէր խանգարում։ Ինչներ խանգարում, որ եթե մենք փոքրիկ Ստեփանակերտում 99-94 թվականների պատերազմի ժամանակ կարողացանք ունենալ գործարան, որտեղ հանում էին տանկի այդ աշտարակը։ Թուրքերից խփված տանկերը բերում էինք տեղ, ցարքում էինք։ Եվ եթե նորից իմ ասեմ, մենք օգտագործենք մեր հայ գիտնականների պոտենցիալը, հասկանում եք, սա ինչա։ Հրաշք, մենք ունենք աշխարհի հետ խոսելու միակ լեզուն, գիտնականները։ Պետությունը տվել ենք առևտրականների և աշխարհներին։ Առևտրական աշխարհով ես գնաք առևտրով զբաղվի, գնաք աշխարհության։ Ընդհանրապես առևտրականին պետք չի թույլատրել, խստի պետք արգելել առևտրականի հայտնվելը պետական ապարատում։ Ուսումնասիրեք հայոց պատմությունը, եթե դուք կտեսնեք, որ մեր պետականության կործանման հիմնական մեղավորները միշտ եղել են առևտրականները։ Վստահաբար կգա մի օր, երբ քաղաքական գործիչը կլինի իր տեղում, իսկ գիտնականը իր թերևս։ Եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, կուզեի մի փոքր անդրադառնալ, ինչ դեր ունի քահանան բանակում։ Ես տեսել եմ մեր այս բանակը, որ վերջերս քահանաների դերակատարում ավելացրին, հա, մարդիկ գնում այդ պարտականությունները են կատարում դիրքերում քահանաները։ Այդ մարդիկ չէին հասկանում, որ իրանց խնդիրն այդ չէ, որ զինվորին ասեն, գիտես ինչ կա, սենց ես անում, հա, վսյո, ամեն ինչ լոծուց։ Չէ, ինքը պիտի զինվորին ասի, որ դու, երբ որ դու հավատում ես այդ Աստծուն, որ ինքը քո թիկունքում կանած, դու դառնում ես անպարտելի զինվոր, մնացածը քեզնից է կախված, դու պիտի անես, եթե դու չանես, Աստված քեզ չի օգնի։ Սա պիտի զինվորին և ցանկացած բնակիչի ասում։ Հիմա եթե ես սենց նստեմ, այսի արջի առակն էլի դառնում, հա, տանձի ծառի տակ նստել, բերանը բացել ու խնդրել, որ այդ տանձը ընկնի բերանի մեջ, ուղիղ կոտնել վերև։ Այ հայ իրականություն սա է, ոչ ոք չի ուզում կոնկրետ ինչ-որ բան անել, հասարակ բարևը դառնելա փողով։ Պարոն Հարությունյան, կարծես թե մեր այսօրվա հարցերը այսքանով սպառվեցին, իսկ մենք շնորհակալ ենք ձեզ մեզ մոտ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ, որ լսեցիք ինձ, ժամանակ տրամադրեցիք մտքերով կիսվելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Շուշի քաղաքի պատմության թանգարանի տնօրեն Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։